Full tāpēc jau un tāpēc, ka nāk vēlē, mūtumē, jārēsumī, mēkūs jāksan kūmīs, kāds mā kēpās, kāds mā kēpīt, ente sākā nā mažo, vūtēr mēkūs jāksan nākārnīrē, jeb gūrtīšnīrē, nekārāsnē, mēr tente sākā kā kā mums jāmēš bārē pūkūrē, vi jārgi nēr kā nākārnāk mārtārāzēnē. Այսօր մենք քննարկելինք տնտեսական համաժողովի կազմակերպումը։ Կոալիցիոն գործընկերների հետ հարաբերությունների վերաբերյալ հարցեր չի քննարկվել։ Հանրապետականը շատ բաց ձեր հարաբերականի էր եւ ֆլաստիկը նույնիսկ ասել։ Այսինքն ԲՀԿ-ի մասով ո՞րն է ձեր դիտորժումը։ ԲՀԿ-ը մեր կոալիցիոն գործընկերն է, ինչպես նաեւ օրինաձևը։